Բարև ձեզ, Ազատություն ռադիոկայանի եթերում Facebook-յան Ասուլիսն է այսօր մեր հյուրն է, ազգային ժողովի ՀԱԿ խմբակցության պատգամավոր լրագրող Նիկոլ Փաշինյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր հիմնական մասնագիտությունը չենք մոռանում։ Հիմա սկսենք օկտատերերի հարցերից։ Սամվել Մկրտչյանն ասում է, հարգելի պարոն Փաշինյան, չեք կարծում, որ դուք եք հանդիսանում այսօր հույժ անհրաժեշտ կոնսոլիդացիան ներողություն ապահովող գործիչ, ում պահանջարկը ունի ժողովուրդ առաջ կա նախագահական ընտրություններում փոփոխություն անելու համար։ Ձեր թեկնածության հանդեպ ոչ մի կոնգրեսական, այլև քաղաքացիական և կենտրոնների դրական վերաբերմունք հակնհայտ է։ Ոստի արդյոք ժամանակը չէ վճռական ու ընդդիմադիր հայացքների միաբանման ուղված քայլ կատարելու։ Եթե խոսքը վերաբերվում է առաջիկա նախագահական ընտրություններում իմ թեկնածությունն առաջադրելուն, իսկ ակնհայտորեն խոսքը դրան է վերաբերվում, ես անկեղծ ասած այդ հարցի քննարկումը կոռեկտ չեմ համարում այնքան ժամանակ, քանի դեռ Հայաստանի կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը չի կայացրել առաջիկա նախագահական ընտրությունների հետ կապված իր որոշումը։ Դուք գիտեք, որ այսօր և հանրությունը, և Հայաստանի կոնգրեսը սպասում է նախագահ Տեր-Պետրոսյանի որոշմանը, դա կարող են լինել երկու տարբերակ, որ Տեր-Պետրոսյանը որոշի առաջադրվել նախագահական ընտրություններում և որոշի չառաջադրվել ընտրություններում։ Ինչ վերաբերում է փոփոխություններին, ես հարգելի պարոն Մկրտչյանին հավաստիացնում եմ, որ ինչպես խոստացել եմ նախկինում, իմ քաղաքական գործունեության ընթացքում կառուցողական դերակատարմամբ ամեն ինչ կանեմ Հայաստանում մեզ երազած փոփոխություններին հասնելու, Հայաստանը սահմանադրական իրականությամբ երկիր տեսնելու, ազատ և երջանիկ հայրենիք ստեղծելու համար մեր երեխաների համար։ Լավ, շնորհակալ եմ։ Դանիել Յոնիսյանը հարցնում է, պարոն Փաշինյան, որպես ՀՀԱԺ էթիկայի հանձնաժողովի նախագահ, խնդրում եմ պարզաբանեք, թե ձեր գլխավորած հանձնաժողովի քննարկման առարկա կարող է դառնալ պատգամավորի կողմից քաղաքացու նամակին կամ դիմումին չպատասխանելը, իր նախընտրած ծրագրին հակասող օրենքին կողմ քվեարկելը, սահմանադրության ակնհայտ հակասող հայտարարություններ անելը, ճանապարհային երթևեկության կանոնները խախտելը։ Որևէ քվեարկություն չի կարող պատգամավորին որևէ ձևով հետապնդելու հիմք հանդիսանալ, որովհետև սահմանադրության մեջ նշված է հստակ, որ պատգամավորը չի կարող խորհրդանում իր արտահայտած դիրքորոշումների քվեարկությունների համար ենթարկվել պատասխանատվության։ Ինչ վերաբերվում է էթիկայի կանոններին, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը սահմանել է, որոնք են էթիկայի կանոնները, դրանք մի քանիսն են և ունեն ավելի շատ տարածական բնույթ, առաջին՝ հարգել օրենքը և ենթարկվել օրենքին, այսինքն ամեն պատգամավոր պարտավոր է դա անել, հարգել հանրության բարոյական նորմերը, պահպանել ազգային ժողովի և նրա հանձնաժողովի նիստերի անցկացման կարգը և այլը։ Պարոն Իոնիսյանի նշված դեպքերը արդեն կախված է ամեն առանձին դեպք կարժանանա իր գնահատականին, եթե որևէ քաղաքացի դիմի որևէ հիմքով, հանձնաժողովը արդեն կքննարկի։ Ինչ եմ այսպես ասում, որովհետև շատ հնարավոր է լինի երթևեկության այնպիսի կանոն, որ չհանդիսանա էթիկայի կանոնների խախտում, և լինի այնպիսի, որ հանդիսանա։ Նկատի ունեմ ամեն առանձին դեպք ըստ օրենքի տրամաբանության պետք է առանձին ուսումնասիրության և եզրակացության արժանանա։ Այդ թվում նաև դիմումների հետ կապված հարցը, ամեն ինչ կախված է, թե ինչպես է հիմնավորում քաղաքացին դիմելով հանձնաժողովին, որ այս կամ այն պատգամավորը խախտել է կանոնները։ Եվ ես օգտվելով առիթից, ես ուզում եմ դիմել մեր քաղաքացիներին, որ էթիկայի հանձնաժողով դիմելիս խնդրում եմ հատուկ ուշադրություն դարձնել, որ այնուամենայնիվ այդ հանձնաժողովը ունի որոշակի առանձնահատկություններ, և ազգային ժողովի էթիկայի հանձնաժողովի կայքում տեղադրված են դիմումների օրինակելի ձևեր, դա արված է, որպեսզի քաղաքացիները առավել հեշտությամբ և առավել դիպուկ բնորոշեն իրենց ասելիքը, որպեսզի ավելորդ բյուրոկրատական քաշքշուկների մեջ չընկնեն։ Լավ, անցնենք առաջ Սերգեյ Սարգսյան, պարոն Փաշինյան, մի քիչ զգայուն հարց։ Չեք կարծում, որ այս ՀԿԲՀԿ հակամարտության արդյունքում ստվերվում է ընդդիմությունը և ամբողջ ուշադրությունը փոխանցվում է այնտեղ։ Եվ ամենաակնհայտ հարցը, որևէ նյութանորություն կա ՀԱԿ-ի նախագահական թեկնածուի հարցում և երբ է սպասվում, ինչ որոշում։ Հարցի երկրորդ մասին ես արդեն պատասխանեցի, ինչ վերաբերում է առաջին մասին, գիտեք, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ՀԿ-ի վերաբերյալ իր հայտնի քաղաքագիտական վերլուծությունը հրապարակել ենք, հենց այդ ելույթի մեջ ասել է, որ կոնգրեսում այս հարցի շուրջ կոնսենսուս չկա, և այդտեղ որևէ նորություն չկա, ինքս էլ անցյալ տարեվերջին և հետագա մի քանի հոդվածներում
արձանագրել եմ իմ դիրքորոշումը այդ հարցի վերաբերյալ եւ հարցադրումների մտահոգությունների հետ իհարկե որոշակիորեն համաձայն եմ։ Խնդիրը հետեւյալն է, որ նրանք ովքեր կարծում են, որ համաձայն չեն այդ դիրքորոշմանը, ունեն տեսակետներ, որոշակի փաստարկման բազա, նրանք ովքեր համաձայն են տեսակետներին, ունեն որոշակի փաստարկման բազա, եւ խնդիրն այն է, որ յուրաքանչյուր ոք պետք է ընտրություն կատարի, թե այդ փաստարկման բազաներից որն է իրեն ավելի հոգեհարազատ։ Ես այդ հարցի վերաբերյալ իմ դիրքորոշումը արտահայտել եմ եւ կարծում եմ հրապարակային եմ արտահայտել հանրության այդ դիրքորոշումը։ Շնորհակալ ենք Ռաֆի Ջանեսյան, հարգելի Նիկոլ Փաշինյան, կարծում եք որ Հայաստանում կլինեն այնպիսի փոփոխություններ իշխանական եւ ընտրական եւ կյանքի բոլոր ոլորտներում, ինչպիսին եղան Վրաստանում, չէ՞ կարծում, որ մեր ժողովուրդը վախենում է ամեն ինչից, Հայաստանը Ռուսաստանի պոչը բռնած լինելով, չէ՞ կարծում, որ տանուլ է տալիս նույնիսկ իր ինքնիշխանությունը։ Ես այնուամենայնիվ հարցը ըստ էության հռետորական հարց է, բայց ես փորձեմ անդրադառնալ։ Գիտեք, Վրաստանի հետ կապված խնդիրներին երբ որ անդրադառնում ենք, վերջերս մի տարիքով մարդ մի շատ դիպուկ բան ասեց, ասեց խորհրդային միության տարիներին Վրաստանը խորհրդային միության ամենակոռումպացված հանրապետություններ, ամենակրիմինալ հանրապետություններ, ու մենք դա խորհրդային տարիների ամենակրիմինալ հանրապետություններ, եւ իդ խորհրդային շրջանում արդեն անկախության տարիներին Վրաստանը հարավային Կովկասի երկրներից երևի ամենախայտառակ վիճակում էր բոլոր առումներով, բայց այնուամենայնիվ եւ այդ ժամանակ կարծում եմ բազմաթիվ վրացիներ մտածում էին, որ վիճակը հուսահատ է, բայց երբ որ յուրաքանչյուր քաղաքացի ինչ որ պահի զգում է սեփական պատասխանատվությունը եւ ի հայտ է գալիս համապատասխան քաղաքական առաջնորդությունը, վճռական է սկզբունքներին հավատարի մնալ միջև վերջ, այդ ժամանակ են տեղի ունենում իրական փոփոխությունները։ Մենք 2008 թվականին ընդհուպ մոտեցանք այդ իրավիճակին, բայց ցավոք շրտի մեզ չհաջողվեց այդ իրավիճակը իրացնել միջև վերջ։ Ես սեպտեմբերի 21-ին Սարյանի Պուրակում ունեցած ելույթում խոսել եմ այդ մասին։ Այո, մենք չհաջողվեցինք, մենք մեծ ջանքեր գործադրեցինք, մենք չհաջողվեցինք։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ եկել ավելի մեծ ջանքեր գործադրելու ժամանակը, որովհետև ի վերջո ինձ համար խնդիրը հետևյալ չի դրված, այդպես կստացվի թե չի ստացվի։ Ի վերջո ինչ է Հայաստան, Հայաստանը այն երկինն է, որտեղ ապրելու են իմ, ձեր, բոլորիս երեխաները։ Մենք չունենք ընտրություն, կստացվի թե չի ստացվի։ Մենք պետք է գնանք եւ իրականացնենք այդ փոփոխությունները, գնանք եւ կերտենք այն հայրենիքը, որ խոստացել ենք մեր երեխաներին։ Շնորհակալ եմ, իդեպ այդպիսի հարցեր կան, տեսնում եք ձեր երեխաների ապագան այստեղ Հայաստանում թե ոչ։ Ես իմ երեխաների ապագայի համար ամեն օր պայքարում եմ եւ պայքարելու եմ միջև վերջ, եւ երբեք չեմ կասկածելու, որ այո, իմ երեխաները լինելու են ազատ եւ երջանիկ Հայաստանի հպարտ քաղաքացիներ։ Ես իմ երեխաները ասելով տվյալ դեպքում նկատի ունեմ իհարկե բոլորիս երեխան։ Լավ, շնորհակալ ենք Դավիթ Սանասարյան, Հարգանց Սավաստիկը Նիկոլ, նախ ցանկանում եմ անկեղծ լինելու խոստովանել, որ մինչև քո պատգամավոր դառնալ իմ համար անընդունելի գործի չես եղել, բայց քո սկզբունքայնության պապացուցեցիր, որ տեսակի կռիվը ճիշտ ճանապարհով է ստանում, եւ դրա համար եմ քեզ համարում ինձ դաշնակից, դրա համար հարկ համարեցի հարց տալ։ Դու այն եզակի, կարելի ասել, ձեռքի մատների վրա հաշված պատգամավորներից ես, ով դեմքը վիարկեց ՀԱՊԿ անդամ պետությունների տարածքում ռազմական ենթակառուցվածքի օբյեկտներ տեղակայելու մասին միջպետական համաձայնագրին։ Ուզում եմ իմանալ, ինչու հակ խմբակցությունը, լինելով ընդդիմադիր խմբակցություն, միայն նրա մեկ անդամը դեմ արտահայտվեց այս հակապետական ու հական կախական համաձայնագրին, եւ ընդհանրապես հակ այս հարցի շուրջ ունի հստակ մոտեցում, քան որ մինչ այս որևիցե հանրահավաքի ժամանակ հակ առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանը որևիցե խոսք չի ասել 49 տարով ռազմաբազաների երկարաձգման մասին պայմանագրին, որն է պատճառը։ Նախ ուզում եմ անդրադառնալ հարգելի Դավիթ Սանասարյանի հարցի առաջին մասին, ես էլ ուզում եմ հավաստիացնել, որ իսկապես Դավիթ Սանասարյանը, քաղաքացիական հասարակությունը ինձ կարող են համարել իրենց դաշնակիցը, ոչ միայն իրենց դաշնակիցը, ինձ կարող են համարել իրենցից մեկը, որովհետև ես կարծում եմ, որ այն փոփոխությունները, որ Հայաստանին պետք են, այդ փոփոխությունները առաջին հերթին, այդ փոփոխությունների պատասխանատուն եւ կրողը առաջին հերթին քաղաքացիական հասարակությունն է, ովքեր
փոփոխություններին նվիրված են ոչ միայն եւ ոչ այնքան քաղաքական, այլ քաղաքացիական շահի տեսանկյունից։ Ինչ վերաբերվում է հավաքական անվտանգության պայմանագրի հետ կապված արձանագրության վավերացմանը, ես արդեն ասացի, հանրության համար գաղտնիք չէ, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Հայ ազգային կոնգրեսի կոնգրեսում կոնսենսուս առայժմ չկա։ Մենք արձանագրել ենք դեռ անցյալ տարվա վերջին կոնսենսուսի բացակայությունը, արձանագրել ենք, որ քաղաքական պայքարների, գաղափարների, տեսակետների, մոտեցումների համադրման արդյունքում մենք աշխատենք ձևավորել նոր կոնսենսուս, այն կոնսենսուսը, որ մինչև գոյություն ուներ, մինչև ձեզ հայտնի իրադարձությունները։ Այնպես որ, այո, ինձ համար միանշանակ եղել է դիրքորոշումը, կան այլ դիրքորոշումներ եւս, եւ ես կարող եմ ասել, որ ես առավել քան համոզված եմ իմ դիրքորոշման մեջ եւ քվեարկել եմ իմ խղճին եւ համոզմունքներին համապատասխան։ Շնորհակալ եմ, կոնսենսուսի պահով ունենք հարցեր, ես չշտապ հերթով անդառնանք։ Վարդգես Գասպարին հասում է, սիրելի Նիկոլ, արդյոք համաձայն ես, որ մեր մեծագույն պրոբլեմը արտագաղթն է եւ ըստ այդմ մենք պատրաստվում ենք ամեն օր, իսկ իշխանությունը հաղթում է, պարտվում ենք ամեն օր, իշխանությունը հաղթում է ամեն օր։ Ես միանշանակ համաձայն եմ, որ այսօրվա Հայաստանի ազգային անվտանգության իմաստով թիվ 1 խնդիրը արտագաղթն է, եւ տնտեսական իմաստով, եւ բոլոր իմաստներով արտագաղթը այսօր Հայաստանի թիվ 1 խնդիրն է։ Բայց ես կարծում եմ նաեւ, որ եթե մենք այսօր մի ինչ-որ կախարդական փայտիկով կանգնեցնենք արտագաղթը, դա չի լուծի հարցը, որովհետեւ այսօր մենք ունենք խնդիր հզորեցնելու Հայաստանի Հանրապետության ամենակարևորագույն ռեսուրսը, դա մարդկային ռեսուրսն է։ Ցանկացած պետության կարևորագույն ռեսուրսը մարդկային ռեսուրսն է։ Էլի եմ ասում, եթե մենք կանգնեցնենք, մենք այս այնքան ենք արտագաղթե, որ նույնիսկ այսօրվա ստատուս քվոն պահպանելը չի կարող բավարար համարվել։ Եվ ես կարծում եմ, որ այսօրվա առաջիկա քաղաքական պրոցեսների կարևորագույն նշանակությունը եւ նպատակը հետեւյալն է՝ հարուցել մեծ ներգաղթի պրոցես, ես որ աշխարհասփյուռ հայությունը Հայաստանին ոչ թե նաև միտեղ, որտեղ կարելի է գալ մի շաբաթ, երկու շաբաթ հանգստանալ, մասից սարը նայել, նկարվել, գնալ, այս Հայաստանը միտեղ է, որտեղ իրենք պետք է ապրեն, առնվազն իրենց երեխաները պետք է ապրեն, այս գաղափարը պետքա հարուցել եւ Հայաստանի ներսում եւ Հայաստանում ապրեն, ներդրումներ կատարեն, քաղաքական պրոցեսների վրա ազդեն, գան եւ քվեարկություններին մասնակցեն, որպեսզի բացակայող քաղաքացիների փոխարեն ուրիշները քվեատուփերը չլցնեն, ուրիշները գոյություն չունեցող քաղաքացիներ չորոշեն, թե ով պիտի Հայաստանի Հանրապետությունում լինի իշխանություն։ Այսօր մենք պետք է Հայաստանի խնդիր դնենք հայ ժողովրդի նյութական, հոգևոր, մշակութային, մարդկային ռեսուրսը կենտրոնացնել Հայաստանի Հանրապետությունում, որովհետև Հայաստանի Հանրապետությունը, իհարկե Հայաստանի Հանրապետությունը ժամանակակից չափանիշներին համապատասխանող երկիր պետք է լինի, եւ իրավունքների, էթնիկ իրավունքների, փոքրամասնությունների իրավունքների առումներով, բայց Հայաստանի Հանրապետությունը նախ եւ առաջ հայերի հայրենիքն է, հայերի տունն է, հայության տունն է, դա մի տեղ է, որտեղ ապրելը պետքա լինի յուրաքանչյուր հայի նպատակ, անկախ նրանից ինքը որտեղ, ինչպես է հայտնվել Սփյուռքահայի կարգավիճակում, մեծ ձեղերնի արդյունքում է, հետևանքով է հայտնվել, ավելի ուշ արտագաղթել, բայց մենք պետք է հարուցենք մի պրոցես, որ յուրաքանչյուր հայի գիտակցության համար, յուրաքանչյուր հայ ընտանիքում պետք է ձևակերպվի Հայաստանում ապրելը, գործելը, ստեղծագործելը, աշխատելը որպես բարձրագույն նպատակ։ Լավ, շատ շնորհակալ ենք։ Պարոն Փաշինյան, եւս մի հարց հնարավոր է, որ առաջին ընտրատարածքում հակապաշտպանի Ստյոպա Սաֆարյանին, Կրկին Դանիելն է։ Հայաստան կոնգրեսում երկու թափուր ընտրատարածքների վերաբերյալ քննարկումները շարունակվում են, որևէ որոշում այս պահին դեռևս չի կայացել։ Մակար Ղազարյան, հարգելի պարոն Փաշինյան, որքանով է հնարավոր համարում, որ առաջիկա նախագահական ընտրություններում հակը չի առաջադրի Լևոն Տեր-Պետրոսյանի թեկնածությունը, արդյոք նոման պարագայում քիչ թե շատ հնարավոր կլինի պահպանել հակին սատարողների կոնսոլիդացիան եւ հակը ընդհանրապես։ Եւ հաջորդ հարցը, ի՞նչ սցենարներ է կանխատեսում առաջիկա ընտրությունների համար ընտրակեղծիքների սպասվելիք տոկոսը, քաղաքացիների ծախած ձայների տոկոսը եւ այլն։ Եվ որքանով է ստայդում հնարավոր այս ընտրությունների ժամանակ իշխանապահությունը։
հարցը շատ ծավալում է, դա փորձենք հետո պատասխանել։ Առաջինը հնարավոր համարում եմ, որ Ազգային կոնգրեսը չառաջադրի Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ոչ, հնարավոր չեմ համարում, այսինքն հայ Ազգային կոնգրեսը չի կարող չառաջադրել Լևոն Տեր-Պետրոսյանին, այլ հարց է Լևոն Տեր-Պետրոսյանը կորոշի մասնակցել նախագահական ընտրություններին, թե կորոշի չմասնակցել նախագահական ընտրություններին, բայց որ հայ Ազգային կոնգրեսը չառաջադրի Լևոն Տեր-Պետրոսյանի տեղնակցությունը, նման հավանականություն ես չեմ տեսնում, այսինքն այստեղ խնդիրը ոչ թե հայ Ազգային կոնգրեսի որոշումների դաշտում է, այլ Լևոն Տեր-Պետրոսյանի որոշելու հարցն է։ Այո, շարունակությունը ինչ էր հարցի։ Իշխանապահություն հնարավոր է լինել։ Գիտեք, ցանկացած ընտրության ժամանակ, այսօր Հայաստանի Հանրապետությունն այնպիսի վիճակում է, իմ կարծիքով իշխանապահությունը դարձել է հասարակական հստակ պահանջարկ, բայց ցանկացած ընտրության ժամանակ հնարավոր է իշխանապահություն, այլ բան որ իշխանապահություն հետապնդող ուժերը պետք է ճշգրիտ քայլերով մոտենան ընտրությունների, ճշգրիտ քայլերով հանրությանը, հասարակությանը համոզեն, ներշնչեն, որ այո, ինքը կարող է այս քայլերի հաջորդականությամբ գնալ եւ լուծել այս իշխանությունների հեռացման հարցը, որտեղ մի հարցում տարաձայնություն լինել չի կարող։ Եվ ընդ որում խորհրդարանական գործունեության վերջին նստաշրջանների արդյունքում դա եւս մեկ անգամ պարզվեց, որ Հայաստանի Հանրապետությունում գործող իշխանությունը այլևս որևէ բան նախկինում էլ չի արել, բայց հիմա այլևս որևէ ռեսուրս չունի Հայաստանում որևէ դրական փոփոխություն անելու։ Մենք պետք է բոլորս արձանագրենք, որ եթե մնում է այս իշխանությունը, շարունակում է գոյություն ունենալ, որևէ մեկը դրական որևէ փոփոխության հույս թող չունենա, դա բացառված է, որովհետև այս իշխանությունը իր ծագումնաբանությամբ արդեն չի կարող դրական փոփոխությունների հույս տանել։ Այն իշխանությունը, որ իշխանության է եկել քաղաքացիներին գնդակահարելու ճանապարհով, ինքը պիտի հենց այդ ուղությունը շարունակի, որտեղ տեսեք միջև այսօր մարտի 1-ի գործը բացահայտված չէ, որտեղ եթե մարտի 1-ի գործը բացահայտվի, կպարզվի, որ Հայաստանում չկա իշխանություն, Հայաստանում կա խունտա, որը բռնազավթել է իշխանությունը մարտի 1-ին տեղի ունեցած հեղաշրջման հետևանքով։ Հեղաշրջում իրականացրած իշխանությունը չի կարող իրեն թույլ տալ հեղաշրջմամբ իշխանության եկած իշխանություն ինք ամեն րոպե հասկանում է, որ ամեն րոպե կարող է ենթարկվել քրեական պատասխանատվության։ Ըստ այդմ նրա խնդիրը ոչ թե ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, ազատ դատական համակարգ, ազատ տնտեսական մրցակցություն ապահովելն է, այլ ընդհակառակը տնտեսությունը մոնոպոլացնելը, դատարանները մոնոպոլացնելը, որպեսզի ինքը պաշտպանված լինի այդ հնարավոր քրեական հետապնդումը։ Ներառություն, շնորհակալ եմ, մարտի 1-ի թեմայից խոսեցինք, օկտատերերից մեկը տեղադրել էր այն ձայնագրությունները, որտեղ դուք խոսում էիք պարոն Արզումանյանի հետ, եւ այնտեղ կոնկրետ մեղադրանքներ կան հնչեցած ձեր հասցեին, ամեն ինչ դուք եք պլանավորել։ Հիմա խնդրում եմ, մենք իհարկե հարցը կորեկտ չէր եւ հեռացրեցինք էջից, բայց ես խնդիր չկա, ես ցանոթ եմ հարցին։ Խնդիրը հետեւյալն է, ես կմեկնաբանեմ ինչ որ ինձ վերաբերվում այն բոլոր, ես կարող եմ ասել հետեւյալը, որ եթե այդ հեռախոսազրույցը տեղի ունենար նորից, ես նույնն եի ասելու, նույն բարերով, ես իմ բարերի մեջ նույնիսկ խմբագրման ենթակա որևէ բան չեմ տեսնում, եւ ասեմ թե ինչու։ Ես կարծում եմ, որ ցանկացած հասարակություն պետք է ունենա դիմադրելու հնարավորություն, այն հասարակությունը, որ ի վիճակի չէ դիմադրել իր նկատմամբ կիրառվող բռնությանը, իր նկատմամբ կիրառվող ամենաթողությանը, իր նկատմամբ կիրառվող թալանին, այդ հասարակությունը ուրեմն կենսունակությունը սպառել է մինչև վերջ։ Եվ ես ուրախ եմ, որ 2008 թվականի մարտի 1-ին կատարել եմ այնպիսի գործողություններ, որոնք ապացուցել են հետևյալը. Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կենսունակ են, իրենք կարող են դիմադրել ապօրինություններին, անարդարություններին, իրենք կարող են այո լինել վճռական եւ անհրաժեշտ պահի իրենց կամքը թելադրել ցանկացած իշխանության։ Ես միշտ ասել եմ, դա բանտից դուրս գալու հենց առաջ բանտից էլ եմ ասել, դատարանում եմ դա նույնիսկ ասել, որ այն իշխանությունը, որ կփորձի ծեծելով, նվաստացնելով, ստորացնելով կոտրել ժողովրդին, այդ իշխանությունը ուրեմն պետք է իմանա, որ կարող է ծեծվել եւ քշվել ժողովրդի կողմից։ Եվ ես հպարտ եմ, որ 2008 թվականի մարտի 1-ին այդ ուղերձը շատ տեսանելի կերպով հղվել է ոչ միայն Հայաստանի գործող իշխանություններին, այլև բոլոր նրանց, ովքեր կասկածում էին դրա։
Շնորհակալ եմ, դուք խոսեցիք ձեր մասով, չանցնենք առաջ, թե ով ինչ էր արձագանքում։ Դրանիկ Ավակյանը ասում է հարգելի Նիկոլ Հայաստանում։ Դե հեռախոսազրույցը խոսեցինք միայն ձեր մասով։ Այո, ես ասում եմ, ես կարծում եմ կորեկտ չէ, մեկնաբանեն։ Կարող եք հրավիրել եւ համապատասխան մեկնաբանություն։ Դրանիկ Ավակյանն ասում է հարգելի Նիկոլ Հայաստանում կա կուսակցություն, որը երկրի շահերը դեֆակտո ավելի բարձր է դասում, քան կուսակցական շահերը։ Գիտեք, ընդհանրապես կարծում եմ այդ հարցը քաղաքականության մեջ ոչ միայն Հայաստանում, այլև քաղաքական ոլորտի ամենանուրբ եւ սկզբունքային հարցերից մեկն է, որովհետեւ երբեմն քաղաքական գործիչները իսկապես պետք է ունակ լինեն մտածել այն դիրքորոշումները, որոնք իրենք պաշտպանում են։ Ինչու են իրենք պաշտպանում այդ դիրքորոշումները, որովհետեւ այդպես ճիշտ է երկրի համար, թե այդպես ճիշտ է իրենց համար, այդպես ճիշտ է իրենց անձի համար, թե այդպես ճիշտ է իրենց հայրենիքի համար կամ իրենց կուսակցության համար։ Գիտեք, այնուամենայնիվ ես չէի մտածի, թե Հայաստանի Հանրապետությունում կամ ես կարծում եմ, որ քաղաքական գործիչների շատ զգալի մասը իր բոլոր գործողություններում դրդապատճառների մեջ ինքը ուզում է հետապնդել երկրի շահը, բայց գալիս է մի պահ, երբ որ քաղաքական գործիչը կանգնում է շատ կոնկրետ գայթակղության եւ ընտրության առաջ, նույնիսկ գայթակղություն չէ, նույնիսկ դա կարելի դյութանք անվանել, երբ որ մարդը սկսում է իր անձնական շահը, իր անձնական պատկերացումը, իր անձնական համոզմունքը նույնացնել երկրի շահի հետ, հենց էստեղ է գալիս։ Այո, ինչի՞ այդ հարցը մարդկանց մոտ ծագում, որովհետև ես կարծում եմ, որ հաճախ է պատահում, որ քաղաքական գործիչները մի X պահի շարունակում են շփոթել իրենց համոզմունքների դրդապատճառը։ Արդյոք դա նրա համար են իրենք այդպես մտածում, որովհետև այդպես լավ է երկրի և ժողովրդի համար, թե իրենք այդպես են մտածում, որովհետև այդպես ձեռնտու է իրենց։ Սա շատ նրբություն է եւ այս գայթակղությունը կանգնած է այս ընտրությունը, այս խնդրը կանգնած է յուրաքանչյուր քաղաքական գործի առաջ։ Եվ այնուամենայնիվ իմ կարծիքով հաջողում են այն քաղաքական գործիչները եւ պետական են դառնում, պետական գործիչ են դառնում եւ պատմության կողմից փառաբանվում են այն գործիչները, ովքեր այնուամենայնիվ կարողանում են զգալ այդ նուրբ սահմանը, որտեղ է իրոք հասարակության, պետության, երկրի շահը եւ որտեղ է խմբի կուսակցության եւ անհատի շահը։ Շնորհակալ եմ։ Մարիամ Գրիգորյանն ասում է, քանի որ կոնգրեսում առաջին նախագահից բացի այլ թեկնածու չեք տեսնում, չեն տեսնում, հապա հնարավոր է Լևոն Տեր-Պետրոսյանի չառաջադրվելու դեպքում հակը որոշի սատարել ԲՀԿ թեկնածուին։ Եթե այո, ապա ի՞նչ դիրքորոշում այդ ժամանակ ունենակ անձամբ դուք։ Շնորհակալություն։ Ես կարող եմ ասել, որ նման հնարավորություն չկա, որ Հայազգային կոնգրեսը վարվի այնքերպ, ինչպես հարգելի հարցի հեղինակը ասում է, եւ բացատրեմ, թե ինչու։ Հայազգային կոնգրեսի այդ որոշումը համապատասխան որոշում պետք է կայացնի քաղաքական խորհուրդ։ Քաղաքական խորհուրդը որոշումներ կայացնում է կոնսենսուսով, այսինքն համաձայնությամբ։ Ես չեմ կարծում եւ համոզված եմ, որ չի կարող լինել նման իրավիճակ, որ ստեղծվի այնպիսի իրավիճակ, երբ որ Հայազգային կոնգրեսը որոշի, որ պաշտպանի ԲՀԿ-ի թեկնածու։ Նման զարգացումը ես անհնար եմ համարում։ Ինչու՞։ Ասացի արդեն ինչու։ Այլ բաներ չեք տեսնում ենթատեքստեր, որովհետև այստեղ հարցեր կան, դուք օրինակ անձամ կոնկրետ Օսկանյանի պահով ինչ որ խնդիրներ ունեք, բոլորը պաշտպանում են, դուք չեք պաշտպանում, շատ այդպեսի հարցեր կա, որ հերթով չանրադառնա։ Ես ասում եմ հետեւյալը, կարող ենք մանրամասնել հարցը։ Ես ասում եմ, որ եթե տեսականորեն, եթե Հայազգային կոնգրեսը պետք է պաշտպանի մեկ այլ կուսակցության թեկնածուի, այդ որոշումը պետք է կայացնի քաղաքական խորհուրդը։ Քաղաքական խորհուրդը բաղկացած է բազմաթիվ կուսակցություններից, այն կուսակցություններից, ովքեր Հայազգային կոնգրեսի անդամ են։ Եթե այդ կուսակցություններից նույնիսկ մեկը դեմ լինի որոշմանը, հա, նշանակում է որոշում չի կայացվել։ Իսկ որ ես նույնիսկ չեմ ուզում քննարկել այդ իրավիճակը, այդպես խորանալ մանրամասների մեջ, ես այսպես պատասխանում եմ հաշվի առնելով նաև ձեր նշած ենթատեքստերը։
Oscanianii harta aranzin harta cartem de la vera bera la aranzin harta. Harta canera de la aranzin. Levon Marken, barem despre un pașnian, hargan knez havasti, că des vorbesc ca acati, ierita sardu veluțaban, hastani ca acacan daștum, ia gorticnec, voriet vorive ararcaecan, herană care îmi capum hart. Միշտ խոսվում է այն մասին, որ ձեր ու պարոն Լևոն Զուրաբյանի միջև կան հակասություններ։ Խնդիրը իհարկե ոչ թե անձնական, այլ զուտ քաղաքական հակասության մասին է։ Իմ համար որպես վերլուծաբանի հստակ է, որ եթե հակասություն չկա, այլ առնվազն կա հստակ տարբերություն ձեր եւ պարոն Զուրաբյանի վարած քաղաքականության միջև։ Այս իրավիճակում ինչ եք կարծում, ինչպիսի դիրքավորում կունենա Լևոն Տեր-Պետրոսյանն ու հակն ընդհանրապես։ Ես նախ ասեմ, որ ես անձնական բնույթի հակասություններ կոնգրեսում եւ կոնգրեսից դուրս չունեմ։ Ես շատ կարեւոր շեշտադրում եմ համարում, հա, որովհետեւ երբեմն երբ խոսք է գնում իշխանության մասին, կառավարության մասին, այլ քաղաքական ուժերի մասին, հա, երբեմն փորձ արվում մեկնաբանել նույնիսկ գլխավոր դատախազը ազգային ժողովի հայտնի քննարկումների ժամանակ ակնարկեց, թե ես ինչ որ գործողություններ եմ արել, հասկանում եմ, որ ինչ որ մարտիկ կարող են այդպիսի այդպես հակադարձել։ Ես որևէ անձնական խնդիր չունեմ ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Աղվան Հովսեփյանի, ոչ Վարդան Օսկանյանի, որևէ մեկի։ Ինչ քաղաքական Զուրաբյանի ու անունը նշվեց։ Ես այնուամենայնիվ այս խմբի մասին խոսեմ, որովհետև Լևոն Զուրաբյանը մի քիչ Լևոն Զուրաբյանը եւ ես նույն խմբակցության անդամն եմ։ Ես ընդհանրապես քաղաքականության մեջ չունեմ անձնական հակասություններ, սա արձանագրելու։ Ինչ վերաբերվում է Հայազգային կոնգրեսին, ես ասացի, որ Հայազգային կոնգրեսում արձանագրված է այս պահի դրությամբ ստատուս քվոն կոնսենսուսի բացակայությունը։ Եվ իհարկե ոչ թե Լևոն Զուրաբյանի կամ որևէ անձի հետ, իհարկե որոշակի հարցերում կա տեսակետների, կարծիքների որոշակի տարբերություն, բայց այդ կարծիքների տարբերությունը այս պահին համենայն դեպս այն միջավայրն է, որի զարգացման արդյունքում իմ կարծիքով պետք է ձևակերպվի նոր կոնսենսուսը Հայազգային կոնգրեսում։ Սա շատ կարևոր հարց է, որովհետև ես չէի հարգի եւ չէի լինի Հայազգային կոնգրեսում, եւ Հայազգային կոնգրեսը չէր լինի Հայազգային կոնգրես, եթե այնտեղ լիներ մեկ տեսակետի իշխանություն եւ մեկ տես ամեն ինչ կառուցվել մեկ տեսակետի շուրջ։ Այդպես չի եղել եւ այդպես չի լինի, որովհետեւ Հայազգային կոնգրեսը այնպիսի հարթակ է, որը պետք է քննարկումների, բանավեճերի, տեսակետների բախումների արդյունքում ի վերջո կարողանա հասնել կոնկրետ քաղաքական արդյունք։ Պետք է ունենա տարակարծություն ու բազմակարծություն։ Տարակարծություն, բազմակարծություն, բացախոսություն, քննարկումների, բովանդակային քննարկումների արդյունքում։ Մենք երկու րոպե ունենք, ես չգիտեմ կհասցնենք թե չէ, բայց չէ՞ կարծում, որ հակի ներսում ձեր հանդեպ վերաբերմունքի փոփոխություն կա բացական իմաստով, ու հակառակը հնարավորության այլ խմբերում վերաբերմունքի փոփոխություն կա դրական իմաստով, եթե այո, ապա ինչու, եթե ոչ, ապա ինչու։ Ես անկեղծ ասած այդքան կենտրոնացած չեմ իմ անձի վրա, որպեսզի այդպիսի մանրամասներով տեղեկանամ, թե ինչ վերաբերմունք կա։ Ես կարող եմ ասել, որ իմ վերաբերմունքը Հայազգային կոնգրեսի նկատմամբ, ես Հայազգային կոնգրեսի անդամ եմ, եւ ես այդտեղ հարցեր էլ կան, չէ՞, օրինակ հարց են տալիս, ասում են ավելի ճիշտ չի լինի, որ հեռանակ կոնգրեսից Եվան, ես Հայազգային կոնգրեսում տնվոր չեմ, որ հեռանամ կոնգրեսից, եւ շատ մեկ ինձ խորհուրդտա, որ ես հեռանամ կոնգրեսից։ Ես Հայազգային կոնգրեսում եմ ի սկզբանե, ես Հայազգային կոնգրեսի ակունքներում եմ, ես ինձ համարում եմ մաս լիարժեք Հայազգային կոնգրեսի, ինձ համարում եմ Հայազգային կոնգրեսին եւ Հայազգային կոնգրեսը համարում եմ իմ։ Շնորհակալ եմ։ Գևոր Գևորքյանն ասում է, Լևոն Տեր-Պետրոսյաններ Մանուշակ Պետրոսյանի երկրից հեռանալու պատճառը։ Ուրեմն ասեմ, ես ասուլիսի այստեղ գալուց առաջ զանգել եմ քաղաքային համարով Մանուշակ Պետրոսյանից տուն, զրուցել եմ Մանուշակ Պետրոսյանի հետ, դրանից առաջ էլ իհարկե զրուցել, բայց ամեն դեպքում ասուլիսից առաջ նոր զանգեցի, զրուցեցի իր հետ, եւ երբ որ մենք երեք էլ զանգահարել էին, նա ասաց, որ հենց նոր է տուն մտել Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպումից, այսինքն նա գալիս էր Լևոն Տեր-Պետրոսյանի հետ հանդիպումից, այնպես որ ես ավելի չի հեռացել։ Շարունակել եք նույն ոգով ազգային ժողովում նեղել Տիգրան Սարգսյանին։ Ես էլ եմ ասում, ես Տիգրան Սարգսյանին որևէ անձի նեղելու խնդիր չի
չեմ դրել։ Շատ սխալ կլինի այդ մեկնաբանությունը, եթե որևէ մեկը մեկնաբանի, թե ես խնդիր եմ դրել ինչ-որ մեկին նեղել։ Ոչ, ես ազգային ժողովի պատգամավոր եմ եւ կարծում եմ, որ պատգամավորը ծառայություններ ունեի մատուցելու սեփական ժողովրդին եւ ես փորձում եմ ամբողջ ծավալով հնարավորինս իմ ծառայությունը մատուցել Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Թե այդ մատուցման ծառայության արդյունքում ովքեր են նեղվում, կներեք, դա արդեն ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Լավ, այստեղ հարց կա, որին մասամբ պատասխանել եք, բայց առաջին հատվածը ընդդիմությունից միակն էիք, որ Օսկանյանին փակագծերում սեղմեցիք, հակի այդ տարաձայնություններ ունեք, հակի տարաձայնություններին անդրադարձեք, հիմա ընդդիմությունից միակն էիք, որ Օսկանյանին սեղմեցիք։ Ուրեմն ես Օսկանյանի հետ կապված իմ դիրքորոշումը շատ հստակ արտահայտել եմ, ես Օսկանյանին էլ չեմ սեղմել, ես այդ ձևակերպման հետ բացարձակապես համաձայն չեմ։ Ես բարձրացրել եմ մի շարք հարցեր, որոնք կարծում եմ ոչ միայն պետք է բարձրացվեն, այդ հարցերը պետք է ստանան վերջնական լուծում, որն է իմ դիրքորոշման առանձնահատկությունը։ Ես իմ ելույթում եմ ազգային ժողովում ասացի, որ կարծում եմ, եւ դա փաստ է, որ Աղվան Հովսեփյանը, Վարդան Օսկանյանը, Սերս Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը 2008 թվականի այս ցանկը սպառիկ չէ, քան որ ժամանակ ժամանակսուղ է, այս ցանկը սպառիկ չէ, այդ մարտիկ 2008 թվականի մարտի 1-ին Հայաստանի Հանրապետությունում պետական հեղաշրջում իրականացրած եւ Հայաստանի Հանրապետության 10 քաղաքացիների գնդակահարած խմբավորման անդամներ են։ Ես ասում եմ, որ թույլ չեմ տա գիտակցությունը մարդկանց մանիպուլյացիայի ենթարկել եւ կիսել այդ խմբավորումը այնպես, որ համ իշխանության դերում լինեն այդ խմբավորման ներկայացուցիչները, համ ընդդիմության։ Ես ասում եմ, որ այս քաղաքական շոուի հիմնական նպատակը իմ գնահատմամբ հետեւյալն է՝ անել այնպես պայմանականորեն, որ օրինակ Գորք Լոյանին սպանելու հրաման տված հանցագործը լինի ընդդիմության լիդեր, իսկ Տիգրան Աբգարյանին սպանալու հրաման տված հանցագործը լինի ընդդիմության լիդեր, առաջինը մոռացած։ Ընդդիմություն, իշխանություն։ Ընդդիմություն, իշխանություն եւ հակառակը։ Իմ դիրքորոշումը էս է, որ այս մարդիկ, ովքեր չգիտեմ հիմա ինչեր են անում, այդ մարդիկ նույն խմբավորման անդամներ են, ու նրանք բոլորը պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվության։ Եվ իդեպ, ես խնդրում եմ բոլոր նրանց, ովքեր այս դիրքորոշումների հետ կապված 1-2 կիսաձայն գնահատական է եղել, թե վրեժխնդրություն, ի՞նչ վրեժխնդրության մասին է խոսքը։ Եթե որևէ մեկը ասում է, որ այս դիրքորոշումը վրեժխնդրություն է, ուրեմն նա ասում է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սպանությունը պետք է մնա անպատիժ։ Ես չեմ կարող նման բանի հետ համաձայնվել։ Եվ առավել ևս, ես ասում եմ, որ 2008 թվականի մարտի 1-ին, երբ որ կրակում էին օրինակ Տիգրան Խաչատրյանի վրա, կրակողը, նրան հրաման տվողը ոչ մեկ չգիտեր, որ դա այդ Տիգրան Խաչատրյանն է, ոչ մեկ չգիտեր, որ դա Ալլա Հովանիսյանի որդին է, ոչ մեկ չգիտեր, որ սա մի տղա է, որ ծնվել է այսինչ թվին, աշխատում է կամ չի աշխատում այսինչ տեղը, այսպիսի քույր ունի, այսպիսի հորաքույր ունի, այսպիսի մորաքույր ունի, այսպիսի ընտանիքի զավակ է, նրան սպանել են որպես քաղաքացի, այսինքն սպանել են իդեմս նրա, ինձ են սպանել, ձեզ են սպանել, մեր երեխաներին են սպանել, ով ուզում է, որ մեր արյունը անպատիժ հեղվի Երևանի փողոցներում, ես թույլ չեմ տա դա, ինչքանով կկարողանամ, այսօր կարողանամ այդ հարցը այդպես դնել Վարդան Օսկանյանի հարցի քննարկման համատեքստում, կանեմ դա, վաղը ուրիշ առիթ կլինի, էլի կանեմ դա, հաջորդ օրը քաղաքական պայմաններ հնարավոր կլինի ստեղծել իրավական պետություն, որտեղ հանցագործները պատժվեն, հանուն այդ նպատակի կանեմ ամեն ինչ ու կպայքարեմ իսկապես միջև վերջ։ Սա ես մի անգամ ասել եմ եւ մեկ ընդ միշտ, սա ընդ որում, ինչ որ ես ասում եմ քաղաքական գործունեություն, ես կարծում եմ, որ ճիշտ կլինի, որ մենք ազանագրել ենք, որ դա ասված է մեկ ընդ միշտ, դա չի ասված, որ Վարդան Օսկանյանը ինձ առաջարկում ասում է, երբ գնանք սենյակում խոսենք, ես ոչ մեկ այդ սենյակում խոսելու բան չունեմ, սա հրապարակային պրոցես է եւ պետք է տեղի ունենա հրապարակային, ես չեմ ընդունում կուլիսներում, սենյակներում, մութ անկյուններում խոսելու տարբերակը, ոչ հրապարակային, քաղաքականությունը ժողովրդավարական երկրներում քաղաքականությունը հրապարակային է եւ այնտեղ ամեն ինչ պետք է լինի հրապարակային։ Լավ, հիմա անցնենք ոչ պակաս
Քաղաքականությունը պետք է լինի հրապարակային։ Այո, Անուշիկ Ավետյանը ասում է, ողջույն տահավորում գտնվում բոլոր ներկաներին, բարև ձեզ։ Հարգելի Նիկոլ, նախ պետք է նշեմ, որ հետևելով ձեր ելույթներին ազգային ժողովում, պարզապես ուզում եմ ասել, որ ուրախ եմ ձեր տեսակի պատգամավոր ունենալու համար։ Քիչ առաջ Facebook-ում պատահաբար մի հոդվացի հանդիպեցի ձեր նկարով եւ հետեւյալ վերնագրով. Նոր ոչ հայկական իրականությունում։ Մտածեցի, տեսնես ինչ նոր ոչի մասին է խոսում Նիկոլը եւ կարդացի հետեւյալ բովանդակության մի հոդված։ Ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը մի շարք ականատեսների վկայությամբ իր ուժի եւ հզորության ցուցադրման նոր ոչ է որդեգրել, օրինակ, սեղանակիցներին ցույց տալու համար թե ինչ ազդեցություն ունի ընդդիմադիր լրատվական դաշտի վրա, ցուցադրաբար հեռախոսի բարձախոսը միացրած զանգահարում է Նիկոլ Փաշինյանին եւ պատվիրում վաղվա համարում նյութ սեղանակիցներից մեկի դեմ։ Մինչ սեղանակիցները տարակուսած եւ սպրտնաս նայում են շարունակությանը, Վլադիմիր Գասպարյանը մի 10 րոպեից դարձյալ զանգահարում է Փաշինյանին եւ հրահանգում հլը ստոպ դուր։ Ուրեմն ես ասեմ, որ այդ հարցի մեջ արդեն իսկ պատասխանը կա, բայց մինչ դրան ասել է, եթե ոմանց համար Վլադիմիր Գասպարյանը հզորության եւ ինչի նոր ոճի, չէ հզորության իր հզորությունը եւ ինչը ցույց տալ, իր հզորությունը եւ նոր ոճը թելադրող Վլադիմիր Միշարակականը, եթե ոմանց համար Վլադիմիր Գասպարյանը հզոր կերպար է, հա, ինձ համար Վլադիմիր Գասպարյանը իմ ասած այդ նույն խմբավորման անդամներից մեկն է։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ 2011 թվականի հունվարին կամ փետրվարին երկու ասուլիս եմ արել նվիրված Վլադիմիր Կարապետյանին։ Եվ որ իմ համոզմամբ, մեր համոզմամբ Վլադիմիր Գասպարյանին ներողություն եմ խնդրում Վլադիմիր Կարապետյանից նման աններելի վիրավորանք իրեն հայտնելու համար, որովհետև կարծում եմ, որ իսկապես շատ մեծ վիրավորեցի նրան եւ Ովա Գասպարյանին իրար համատելով։ Լավ, ինչևէ, որտեղ արձանագրել են եւ հանրություն արձանագրել է, որ Վլադիմիր Գասպարյանի, Ովա Գասպարյանի հրահանգով վրաերթ է սարքվել հայկական ժամանակ թերթի լրագրող Հայկ Գևորգյանի նկատմամբ։ Այդ ոստիկանությունը մենք Ովա Գասպարյանի ստիպել ենք քաղաքացիական հասարակության աջակցության, որ ինքը այդ նույն ձեռով կարճի այդ գործը, բայց մենք այդ գործը ավարտված չենք համարում։ Վլադիմիր Գասպարյանը, Ովա Գասպարյանը, ինչպես մարտի 1-ի գործով, այնպես էլ Հայկ Գևորգյանի դեմ այդ սադրանքը, այդ հանցագործությունը անելու գործով դեռ պետք է պատասխանատվության ենթարկվի։ Ինչ վերաբերվում է, որտե՞ս կարող են զանգելու, ինչ վերաբերվում, գիտեք ինչ, 2-3 օր առաջ ազգային ժողովում մարդիկ էին, ովքեր ամեն օր հրահանգ են տալիս Ովա Գասպարյանին, խոսքը գլխավոր դատախազի մասին է եւ խոսքը վարչապետի մասին է։ Եթե այդ հարցում ես դրա համար եի ասում, որ կա հարցի պատասխանը հարցի մեջ, որ ասում եմ իմ տեսակի պատգամավոր, այդ ինչի է տեսակի պատգամավորը, ոմանք ասում են նեղում է Տիգրան Սարգսյանին, այսինքն Գասպարյան Ովայի շեֆին սուր հարցեր է տալիս, ինչ ես համաձայն չեմ այդ ձևակերպման հետ, որ նեղում է, նեղում է, օգտագործենք այդ բառը, հա, Ովա Գասպարյանը իրեն զանգում հրահանգա տալիս, Ովա Գասպարյանը հարցի հեղինակը, հավաստիացնում եմ, ու նույնիսկ չի համարձակվի երազել մի այնպիսի իրավիճակի մասին, ես համոզված եմ, երբ որ ինքը մտածի, որ ինքը կարող է ինձ զանգի, ես կարծում եմ, որ նա դրանից առաջ պետք է մի 5 րոպե հանգստանա, քրտինքը մաքրի, որից հետո ինքը կհամարձակվի, որ կարող է ինձ զանգել։ Չեմ ասում, հիմա հարց, ինչի են այս կարգի անհեթեթ լուրերը տարածում, չէ՞։ Ես ասել եմ, որ այդ լուրերը տարածվում են Դոդամերձ կամ Մերձ Դոդիա, ինչու են այս կարգի լուրերը տարածում։ Նրանք ուզում են ստեղծել ինձ համար մի վիճակ, որ ես անընդհատ ապացուցեմ, որ ես սա չեմ, ես չեմ ընդունի այդ խաղի կանոնները, ես կապացուցեմ, ես սա եմ, ով եմ, եւ անում եմ սա, եւ կշարունակեմ անել այն, ինչ որ անում եմ, որովհետեւ համոզված եմ, որ դա միակ ճանապարհն է, որ մենք, որով պետք է մենք հասնենք ազատ եւ երջանիկ Հայաստանի կերտման։ Ինչ վերաբերում է Ովա Գասպարյանին եւ խմբավորման մյուս անդամներին, ասում եմ, որ Ովա Գասպարյանը, Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Վարդան Ոսկանյանը ինձ համար նույն խմբավորման մարդիկ են, եւ այդ մարդկանց օրենքով սահմանված կարգով, իրավական երկրում իրենց կատարած հանցանքների համար քրեական պատասխանատվության ենթարկելը իմ
քաղաքական գործունեության նպատակներից մեկն է։ Լավ։ Արևիկ Հովանեսյանն ասում է հնարավոր է ձեզ մի օր տեսնենք ՀԿ-ի շարքերում։ Եկեք ծիծաղենք այդ հարցի վրա, որտես լավ ունի։ Օսկանյանին ինչու եք համարում մարտի 1-ի մեղավորներից մեկը, գուցե դուք ձեր թիմով գրեք այդ պատասխանատվությունները։ Պատասխանատվության մասին հարցին ես արդեն պատասխանեցի, որ ես իմիջանալով պատասխանատվության մասին խոսենք, հա։ Եկեք, ինչպես գիտեք, մարտի 1-ի գործով իմ նկատմամբ Հայաստանի դատարանը մեղադրական դատավճիռը կայացրել։ Այո։ Եվ ես այդ մեղադրական դատավճիռը ուղղակի ովքեր պատասխանատվությունից խոսում են, հա, թող վերցնեն այդ դատավճիռը կարդան։ Եվ որևէ մեկը չի խանգարել, չէ՞, այդ իշխանությանը վերցնել, թուղթն էլ իրեն ձեռք եղել, գրիչն էլ իրենց ձեռք եղել, որպեսզի գրեն այդ դատավճիռը։ Այդ դատավճիռը իրեության մեջ այնքան անհեթեթ է, որ չի կարող դիմանալ անգամ նվազագույն քննության։ Դա աբսուրդ է, եւ ես այդ դատավճիռը վերաքննիչ դատարանում հետագային բազա, ուղղակի ջախջախվել է այդ դատավճիռը։ Այդ դատավճիռը գոյություն չունի։ Ինչի են մեզ բանտից, ես հիմա բանտում պետք է լինեի։ Ինչ պատասխանատվության մասին են խոսում։ Ես հիմա ինձ համար սահմանված էր 7 տարվա ազատազրկում։ Ինչ եմ անում։ Ես հիմա Ազատություն ռադիոկայանի ուղիղ եթերում պատասխանում եմ օգտատերերի հարցերին։ Ինչ գործ ունեմ ես այդտեղ, այդ ինչ պատասխանատվության մասին եք խոսում։ Հիմա էլ որևէ մեկը, որևէ մեկին չի արգելում։ Ես որևէ մեկտեղ չեմ գնում, ես այստեղ եմ, ես ինքս եմ եկել հատուկ քննչական ծառայություն։ Թող նրանք, ովքեր մտածում են, որ ես պետք է պատասխանատվության ենթարկվեմ, թող գան եւ փորձեն ինձ ենթարկել պատասխանատվության։ Ինչ վերաբերում է Օսկանյանին, ես արդեն ասել եմ ինչ եմ համարում։ Վերցրեք YouTube-ում կա պարոն Օսկանյանի ասուլիսը։ Եվ պարոն Օսկանյանը առանցքային դերակատարում է ունեցել մարտի 1-ի իրադարձություններին հետևյալում։ Ինքը հրապարակել է պաշտոնապես նախագահական նստավայրից Հայաստանի դրոշի եւ գերբի տակ նստած հրապարակել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մահվան դատավճիռը։ Ինքը քաղաքացիների առաջ դրել է ընտրություն, որ կամ դուք ծնկեք գալիս Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի առաջ, կամ մենք ձեզ գնդակահարում ենք։ Քաղաքացիները ծնկի չեն եկել եւ նրանք գնդակահարել։ Եվ ես գիտեք, ուզում եմ ասել հետեւյալ, այսինքն պատասխանեցի, եւ ես ուրախ եմ հետեւյալում, որ ես կարողացել եմ գործողություններ անել, որոնց արդյունքում Հայաստանի քաղաքացիները ապացուցել են, իրենք հնազանդ հպատակ չեն, իրենք երկրի քաղաքացի են, երկրի տեր են ու իրավունքի տեր են։ Շնորհակալ եմ, հարգելի Նիկոլ Փաշնյան, ազգային ժողովում ձեր 7 հոգանոց թիմում այս հարցին էլ մասամբ պատասխանել է, եթե ունեք ավելացնելու բան, լսենք, եթե ոչ անցնենք առաջ։ Ձեր 7 հոգանոց թիմում 40 հատ անհամաձայնություններ կան, դատելով ձեր քվեարկություններից ու ելույթներից եմ ես եկել այս եզրահանգմանը։ Մեկը՝ մյուսին չեք վստահում, թերագնահատում եք, թե պարզապես ներքին անհամաձայնությունները շատ են, որ չեք կարողանում մեկ համաձայնության գալ։ Լավ, ես համարենք, որ ես հարցին պատասխանեցի, ավելացնեմ։ Չան հարություն, պարոն Փաշինյան, հասկանում եմ, որ եթե քաղաքական կատեգորիա չէ, սակայն հարցը ստիպված պետք է ուղեմ եթեով, եթե ստացվի այնպես, որ ՀԱԿ ԲՀԿ համագործակցությունը կայանա եւ նախագահական ընտրություններում միասնական թեկնածու լինի ԲՀԿ ներկայացուցիչ, անկախ նրա անուն, ազգանունից եւ վարած նախկին կամ ներկա քաղաքականությունից, ինչ կանեք։ Հարցը սուղում եմ ձեզ, քանի որ դուք երկար տարիներ եղել եք հայկական ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիրը եւ ձեր ղեկավարած թերթը մեղմ ասած շատ կոպիտ արտահայտություններով է գնահատել ԲՀԿ-ական ղեկավարին, վերջինիս նկատմամբ նույնիսկ մի շարք միջադեպեր են եղել նրա ղեկավարած կուսակցությանը, մի խոսքով։ Ես գիտեք, ես հարցերի այս ուղղվածությունը փոքրին չեմ հասկանում, հա։ Գիտեք ինչի, որովհետև ես սկզբից ասացի, ինչպես են կայացվում որոշումները, այս հարցը մոտավորապես հնչում է հետևյալ կերպ։ Նիկոլ կամ պարոն Փաշինյան, այ եթե դուք որոշեք պաշտպանել այսինչի թեկնածությունը, ինչ կանեք։ Բայց ես չեմ հասկանում, որ փորձ է արվում ասել Հայաստան կոնգրեսը այսպես կանի, դուք ինչպես կանեք։ Ես ասացի, որ Հայաստան կոնգրեսը չի կարող նման որոշում կայացնել։ Ու բացատրեցի թե ինչ։ Երկրորդ հարցս վերաբերում է 7-որ AM լրատվական կայքում գրված մի քանի վերլուծական հոդվածներին, որտեղ ձեզ համեմատում են Արտաշես Գեղամյանի, Արթուր Բաղդասյանի եւ այլոց հետ։ Եթե չեմ սխալվում, մեկ անգամ հանրահավաքներից մեկի ժամանակ ասել էիք, որ ինքնասպան կլինեիք Արթուր Բաղդասյանի փոխարեն լինելու դեպքում։ Ինչն է պատճառը, որ լրատվական նշածս կայքը նման կերպ է արտահայտվում ձեր անձի մասին եւ արդեն ինքներդ էլ զգում եք, թե լրագրողներն ինչպես են վիրավորում մարդկանց, երբ է վիրավորվել եւ ինչ որ գործիչ ՀԺ հրապարակումից հետո։
Լավ, ես նախ ինձ հետ կապված ցիտատը ճիշտ եմ, ես ասել եմ, եթե իմ որդին, հանրահավաքում եմ դասել, եթե իմ որդին ունենա այնպիսի զգացողություն, ինչպիսին կարող է ունենալ Արթուր Բաղդասարյանի որդին, ես ինքնասպան կլինեմ, եւ ես դա ասում եմ նաեւ հիմա։ Ինչ վերաբերում է ինձ Արտաշես Գեղամյանի կամ չգիտեմ Արթուր Բաղդասարյանի համատողներին, այդ մարդիկ երկար տարիներ Արթուր Բաղդասարյանի հետ, Արթուր Բաղդասարյանի հետ կոալիցիայի կազմում են եղել, այդ մարդիկ երկար տարիներ Արթուր Բաղդասարյանի հետ նույն թիմում են եղել, եւ իրենք Արթուր Բաղդասարյանի հետ համեմատվելու ուրիշներին անհրաժեշտություն չունեն, որովհետեւ իրենք Արթուր Բաղդասարյանի երկարամյա գործընկերն են։ Ինչ վերաբերում է Արտաշես Գեղամյանին, Արտաշես Գեղամյանի եւ նրա կուսակցության, նրա քաղաքական թիմի վերաբերված խոսքը հանրապետական կուսակցության եւ Սերժ Սարգսյանի մասին է, ես ինձ վերաբերմունքը արտահայտել եմ եւ արտահայտեցի եւ դեռ շարունակաբար կարտահայտեմ։ Լավ, Աղասի Իվանյան, հարգելի Նիկոլ, արդեն 15-16 տարի ճանաչում եմ ձեզ եւ չգիտեմ մեկ այլ գործիչի, որն ունենա նման կայուն ու ազնիվ դիրքորոշում Հայաստանի պետականության ու ապագայի նկատմամբ։ Հարյուրավոր քաղաքական ու ոչ քաղաքական գործիչներ են փորձությունների ենթարկվել ու ճկվել իշխանություններից իշխանությունին շատ, իմ եւ շատերի կարծիքով նման պետական մտածողության գործիչ, ինչպիսին դուք եք, չի եղել անկախ Հայաստանի պատմության ընթացքում առանց չափազանցության, սակայն այժմ, երբ իրավիճակը կտրուկ տարբերվում է նախորդներից, այն որ դուք իշխանության մաս եք եւ հետեւաբար ինչ որտեղ կոմֆորտ վիճակում եւ կոնգրեսի համատեղ որոշումներով պարտադրված, շատերի մոտ վախ կա, որ դուք կդավաճանեք ձեր քաղաքացիական եւ մարդկային սկզբունքներին։ Հարցը շատ պարզ է, դուք պատրաստ եք լքել իշխանությունը եւ կոնգրեսը, սա ձեր ասածներ, եթե զգաք, որ նրանց հետ հարաբերություններն ու ճանապարհները տանում են դեպի Սերժ Սարգսյանի, Ռոբերտ Քոչյանի, Վարդան Օսկանյանի, Գագիկ Ծառուկյանի, որոնք բոլորը ի վերջո նույնն են եւ նմանների իշխանության վերարտադրություն։ Գիտեք, ես նախ ողջունում եմ պարոն Իվանյանին, որովհետեւ եւ ես մենք շատ երկար տարիներ առաջ ենք հանդիպել, ուրախ եմ, որ ի վերջո իրենից լուր ունեցա։ Խնդիրը հետեւյալն է, տեսեք, ինքը ասում է, դուք գտնվում եք իշխանության մեջ, նկատի ունի ըստ ամենայնի, որ ես ազգային ժողովում եմ, ազգային ժողովի падգամավոր եմ։ Եվ կոմֆորտ վիճակ։ Այդ իմաստով ճիշտ է ասում։ Բայց ես իմ պատգամավորական գործունեության իմաստը հետևյալն է, որ մարդիկ քաղաքացիները ոչ թե գնահատեն, որ ես եմ իշխանության մեջ, այլ գնահատեն, որ իդեմս ինձ իրենք են իշխանության մեջ։ Եթե խնդիրը դրված լինի, որ ես եմ իշխանության մեջ, ես ուղղակի ունեմ կաբինետ եւ պատգամավորական մանդատ, այդ մանդատը ինձ համար ոչ մի բան է։ Եթե ես տեսնեմ, որ իմ ընտեղ լինելով Աղասի Իվանյանը չի, որ իշխանությանը եւ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ քաղաքացիներ, ես ընտեղ անելիք չունեմ։ Ես ելի ուզում եմ ընդգծել մի բան։ Ես շատ երկար տարիներ եղել եմ Հայաստանի ամենամեծ տպականակ ունեցող ընդդիմադիր օրաթերթի գլխավոր խմբագիր։ Այդ լրագրողական գործունեության ընթացքում այսօրվա գործող քաղաքական էլիտայի գրեթե բոլոր ներկայացուցիչների հետ ունեցել եմ շփումներ, գրեթե բոլորի հետ անձամբ ծանոթեր։ Եթե իմ ուզածը լիներ իշխանություն, նրանցից բազմաթիվ մարդկանցից ստացել եմ բազմաթիվ առաջարկներ, այդ թվում իշխանության մեջ ներգրավելու, այդ թվում կուսակցությունների համամասնական ցուցակներում ներգրավելու, եթե իմ ուզածը լինի, ինչու օրինակ ես չեմ համաձայնվել հատ X իշխանական կուսակցությամբ, կուսակցության համամասնական ցուցակով մտնել ազգային ժողով, որովհետև ես արձանագրել եմ, որ եթե ես այդ ճանապարհով գնամ ազգային ժողով, ես մենակ կգնամ Աղասի Իվանյանը ինձ հետ չի լինի այնտեղ։ Ինչու եմ հիմա ես ազգային ժողովում, որովհետև ես համոզված եմ, գիտեմ, եվ բոլորը դրանում կհամոզվեն ժամանակին, որ ինձ հետ խորհրդանում այդ իշխանությունը տիրապետում են Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ։ Ես չեմ բացառում, որ ինչ-որ պայ մարդիկ մտածեն, որ ոնց որ թե այդպես չի, բայց եթե նույնիսկ մտածեն, ես չգիտեմ մտածում են թե չեմ մտածում, հաջորդ պահին իրենք կհամոզվեն իմ ազգային ժողովում, որովհետև մեր խնդիրն են չի, որ մենք իշխանությունը թողենք ավազակախմբին, ընդհակառակը մեր խնդիրն էնա, որ քաղաքացիներով վերցնենք այդ իշխանությունը, որ հիմա նրան ձեռքում է։ Ես իշխանությունը իշխանության մեջ, ես ազգային ժողովում եմ այնքանով եւ նրա համար, որպեսզի Աղասի Իվանյանը, որին ես ճանաչում եւ շատ հարգում եմ, իր տեսակի մարդիկ, այդ քաղաքագիրտ, ցիվիլ մարդկանց այդ տեսակը, սկզբունքային մարդկանց այդ տեսակը ինձ հետ լինի խորհրդանու։ Լավ, Հասմիկ Համբարձումյանն ասում է, ինչու է հանրահավաքային դադարը այսքան երկար շարունակվում, արդյոք կարելի է եզրակացնել, որ երկրում ամեն ինչ նորմալ է։
Ոչ, հակառակը կարելի է եզրակացնել, որ երկրում ամեն ինչ այնքան վատ է, որ ուղղակի խնդիրները այնքան բարդացել են, խնդիրները այնքան խճճվել են, որ այստեղ զուտ հանրահավաք հրավիրելու տեխնիկական որոշումը բավարար չէ։ Եվ այսօր իսկապես Հայազգային կոնգրեսում գիտակցում են, որ հանրահավաք հրավիրելու որոշումը դա տեխնիկական որոշում, բայց այդ հանրահավաքում պետք է մարդկանց ներկայացվեն համապարփակ լուծումներ։ Եվ այդ համապարփակ լուծումները ներկայացնելու համար պետք է ի վերջո մենք կարողանանք ունենալ որոշակի կոնսենսուս, որոշակի համաձայնություն, որոշակի միասնական ասելիք։ Ռիփսի Մեջևեջյանն ասում է, պարոն Փաշինյան, երեք հակի մի շարք անդամների, Լևոն Զուրաբյանի, Արման Մուսինյանի, Պետրոս Մակյանի հեռախոսահամարներին զանգահարելիս ինքնապատասխանիչը միևնույն հրահանգ ներկատարում, որ զբաղված են և զանգալ հետո։ Դա հատուկ պայմանավորվածություն էր հակի քախորդի նիստից հետո, թե ուղակի զուգադիպում և տեղեկություններ կան, որ այդ նիստը շատ թեժ մթնոլորտում է ընթացել, մասնավորապես շատ կրքոտ ու բուռն հակադարձումներ է ունեցել Պետրոս Մահակյանը Լևոն Տեր-Պետրոսյանին, հատկապես դա եղել է Գյումրիում Պետրոս Մահակյանի եղբորը սատարել չսատարելու շուրջ, համապատասխանում են դրան իրականությանը։ Ես կարող եմ ընդամենը ասել, որ քախորդի հարգելի օկտատիրոջն ասած նիստին չի մասնակցել ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Պետրոս Մահակյանը։ Զուգադիպություն էր փաստում, որ բոլորի հեռախոսներն այդ պահին ինքնապատասխանի չէ, դա էլ բաթը։ Ես հեռախոսներով անկեղծ ասել չեմ զբաղվում։ Ջեն Վաթյան, բարի օր, խնդրում եմ 5 միավորանոց սանդղակով գնահատել Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի զարգացման համար կատարվող այսօրվա եկեղեցու ու կաթողիկոսի գործողությունները, շնորհակալություն։ Գիտեք ինչ, ես եկեղեցու և կաթողիկոսի գործունեության վերաբերյալ նախկինում գնահատականներով հանդես եկել եմ, ես որևէ հիմք չեմ տեսնում այդ գնահատականները փոխելու համար։ Հարգելի Նիկոլ Փաշինյան, շնորհակալ եմ, որ ձեր նման մարդ կա այս երկրում, ուզում եմ ձեզ տեսնել ՀՀ նախագահի պաշտոնին։ Խնդրում եմ մեկնաբանել ՀԱՊԿ նոր արձանագրության հակի պատգամավորներին, սրա մասին խոսեցինք արդեն, հարգելին ես, փորձենք չկրկնվել։ Հարգարժան Նիկոլ, չեք կարծում, որ կորցրեցիք ձեր որպես միակ ընդդիմություն լինելու շանսը, քանի որ ՀՀԿ-ի գլխավորությամբ հիմա բարձրաձայնվում են շատ ցածր աշխատավարձերը, բյուջեի վատմում, արտագաղթը, անձամբ ես ձեզ շատ եմ հարգում, բայց դե թափ տվեք ձեզ, օգտվեք այն փաստից, որ պատգամավորներից սկսած մինչև ամենաբարձր պաշտոնյան ասում են, որ վատ է, այսպես այլևս հնարավոր չէ, թեկուզ եթե այս ամենը շուտ է, հասկացեք, որ այն ձեր գրքի հիման վրա, ձեր գրքի հիման վրա է գրվել, փորձեք ստանալ գլխավոր դերը։ Ես հարցը մի քիչ բան էր, ես վերա խոսեմ ուրեմն այդ բացահայտումների մասին, ես կարծում եմ, որ այսօրվա իշխանությունը ունի մի շատ կարևոր առանձնահատկություն։ Տարվա մեջ 10 ամիս այդ իշխանությունը վայելում է կոռուպցիայի, ատկատների, չարաշահումների բերած բարիքները չակորտավոր, իսկ 2 ամիս պայքարում է դրանց դեմ։ Եվ պայքարում է ոչ թե այդ երևույթները արմատախիլ անելու համար, այլ պայքարում է, որպեսզի մեր բոլորիս ուշադրությունը շեղը տեսնի, որ տեսեք, իշխանությունը պայքարում է դրա դեմ։ Այսօր նախընտրական փուլը ինչ անում Սերժ Սարգսյանը եւ իր իշխանությունը, ինքը ուզում է լի իմիտացիա ստեղծի խորհրդակցություններով անարդյունք, որ ինքը պայքարում է երևույթների դեմ, որպեսզի մարդկանց խաբելով էլի հնարավորություն ստանա եւս 5 տարի, տարվա մեջ 10 ամիս օգտվել իր իշխանությանը, հնարավորություն տալ օգտվել այդ բարիքներից, չակերտավոր իր 2 ամիս պայքարել այդ երևույթների դեմ։ Սա ուղղակի ծիծաղել է։ Լավ, Խորեն Սամվելյան, ասում են, եթե Տեր Պետրոսյանը գար մարտի 1-ին, նրանք կսպանային, որքանով է դա հավանական։ Ես ինքս չեմ հավատում, որ դա է պատճառը, որ չեկա, որն է իրական պատճառը։ Այդ մասին բազմիցս խոսվել է, ըստ Լևոն Տեր-Պետրոսյանը 2008 թվականի մարտի 1-ին եղել է փաստացի տնային կալանքի տակ, եւ դա արձանագրված է նաեւ միջազգային փաստաթղթերում։ Այո, պարոն Փաշինյան, չէ՞ կարծում, որ մարտի 1-ի դեպքերի կրկին մեղավորը կոնգրեսն է, իդեպ մեղադրական սա երկրորդն էր երևի, հա։ Չեմ ասում կոնգրեսը կրակեց կամ մարտ սպանեց, բայց դուք եք եղա փոխական կոչեր անում ու ամենավճռորոշ պահին դուք այնտեղ չէիք, ինչու թողեցիք մենակ ժողովրդին, ինչու չհառաջնորդեցիք։ Այս մեկը կատարյալ իրականության չի անպատասխանում, որովհետև ես հիմա պաշտոնապես ասում եմ, որ 2008 թվականի մարտի 1-ին ես եղել եմ վերջին խմբի մեջ, ընդ որում այդ խմբը եղել է 4-5 հոգանով, որ լքել է Միասնիկյանի արձանին հարակից տարածքը։ Մեզնից առաջ, մեզնից հետո
Որևէ մեկը այդ տարածքից դուրս չի եկել։ Ես եղել եմ վերջին մարդը, որ լքել է այդ տարածքը։ Ինչ վերաբերվում է կոչերին։ Ես հիմա այս եթերի ընթացքում եմ, չէ՞, ոնց որ կոչերով հանդես եկա։ Դե թող իշխանությունը ավտոմատը վերցնի փողոցներում մարդկանց կրակի, որ վերջում էլ հարգելի օկտատերը ասի, դե այդ մեղավորը դուք եք, գնացիք ազատություն ռադիոկայան, կոչեր արեցիք, իշխանությունն էլ բան չի գավ, ավտոմատը վերցրեց, դուս եկավ քաղաքացիներին սկսեց կոտորել։ Դա նվազն անդրամաբանական է։ Լավ, Սամվել Մկրտչյան, ընտրություններից հետո ՀԱԿ-ը փոփոխությունների պետք է ընդարկվի, թե ոչ, եւ եթե այո, ապա ինչպիսի։ Ես կարծում եմ, որ Հայազգային կոնգրեսում հենց ներսում այդ փոփոխությունների խնդիրը քննարկվում է, բազմաթիվ քննարկումներ են տեղի ունենում, եւ այնպես չի, որ ինչ որ մարդիկ ուզում են, որ Հայազգային կոնգրեսը ավելի զարգանա, հզորանա, կոնգրեսում չեն ուզում։ Իհարկե ցանկացած կենթանի օրգանիզ, ցանկացած կենսունակ օրգանիզ, ինքան ընդհանրապես պետք է ենթարկվի փոփոխությունների, ներքին մեխանիզմները, իր հարաբերությունները, կանոնները, կառավարման համակարգը իհարկե պետք է ենթարկվի փոփոխությունների։ Բայց դա կապված չի կոնկրետ ընտրություններից առաջ, ընտրություններից հետո։ Դա մի խնդիր է, որ առկա է Հայազգային կոնգրեսի օրակարգում։ Ինչ է մտադիր անել ՀԱԿ-ը Սարգիս Գևորգյանի, Դավիթ Քիրամիջյանի, Արտակ Արապետյան ու Տիգրան Արաքելյանի գործով։ Հայազգային կոնգրեսի այդ գործով արդեն ոչ թե պատրաստվում է անել, այլ բավականին բաներ արել է։ Տղաների հարցը բոլոր հնարավոր ասպարեզներում այդ թվում խորհրդանական քննարկումների ժամանակ, այդ թվում Եվրախորհրդի քննարկումների ժամանակ բարձրացվում է, միջազգային հանդիպումների ժամանակ հասարակական կարծիքի իմաստով կազմակերպվում են ակցիաներ, այսինքն Հայազգային կոնգրեսը մտադիր է օգտագործել բոլոր քաղաքական հնարավորությունները, խնդրի եւ իրավական հնարավորություն, եւ քաղաքական հնարավորություն, եւ քաղաքացիական հնարավորություններ այդ խնդրի լուծմանը հասնելու համար։ Լավ, մենք շատ քիչ ժամանակ ունենք, բայց կարճ հարց։ Նիկոլ Լավմարտ ջան, չես գտնում, որ ընդդիմության երիտթևը եւ ոչ միայն շատ пассив ու թույլ դիրք է զբաղեցնում սոցցանցում, ինչն անվիճելի կարևոր դեր ունի հասարակական եւ քաղաքական լոբինգ մթնոլորտում։ Ինչ թվում է ընդդիմության երիտթևը հարցը լսած եւ դրանից համապատասխան ակտիվանա հետեւություններ տալու։ Բայց փակագծերում գրած էր ոչ միայն երիտթևը։ Մյուսներն են լսեցին հարցը, մյուսներն են համապատասխան հետևից։ Լավ, արդեն չենք հասցնի բոլոր հարցերին պատասխանել, ներողություն ենք խնդրում բոլոր նրանցից, որոնց հարցերը չհասցրեցինք այս եթերաժամում ընթերցել։ Դուք կարող եք այցելել www.am ազատությունը, մենք դեռ եթերում ենք։ Պարոն Փաշյան, դուք կա՞ք Facebook-ում։ Այո։ Մարդիկ, որոնց հարցերը չկարողացան եթերում ընչացնել, կարող են գրել ձեր պատին ու ստանալ պատասխաններ։ Իհարկե կարող են գրել եւ ստանալ պատասխաններ, բացի այդ ես ունեմ անհատական էջկայք, որտեղ հնարավորություն կա յուրաքանչյուր ոք այդ կայքի միջոցով կարող է ինձ հարցեր ուղղել։ Որն է հարցերը ասեք։ 3@w.nicol.am։ Լավ, շնորհակալ ենք։ Հա, բայց պատին դրված հարցերի վերաբերել ես ողակի ժամկետները չեմ խոստանում, թե ինչ ժամկետներում կպատասխանեմ, որովհետև կաշխատեմ հնարավորինս արագ պատասխանել։ Պարոն Սամվելյան, տարբեր ուժեր եւ անհատներ մեծ հաշվով նույն բանն են ասում, քննադատում են իշխանությունը, բայց ամենը մեկը յուրովի պատկիացմի լուծում, ինչու հնարավոր չի լինում գոնե համակարծիք ուժերին ու անհատներին համախմբել։ Տեսեք, այն որ տարբեր քաղաքական ուժեր տարբեր տեսակետներ են ներկայացնում, դա շատ նորմալ երևույթ է, դա ժողովրդավարության էությունը հենց դրանում է։ Հիմա հարցը հետևյալն է, ինչպես պետքա դրանցից որևէ մեկի վրա մենք բոլորով որպես պետություն կանգնենք։ Դրա հենց դրա համար ազատ ընտրության ընտրական մեխանիզմի իմաստը դա է, երբ որ մարդիկ քաղաքական գործիչները կանգնեն քաղաքացիների առաջ, մեկ ասի, ես առաջարկում եմ այս մոդելը, քայլերը ես հաջորդում եմ։ Քաղաքացին ընտրելու։ Քաղաքացին գնա ընտրի եւ մենք բացենք քվյատուփը եւ տեսնենք, թե քաղաքացին մենք բոլորս ինչն ենք ընտրել, որովհետև ժողովրդավարության կարևոր էությունն էլ այն է, որ փոքրամասնությունը հարգում է մեծամասնության տեսակետները եւ այդ գիտությունը ընդունելով իհարկե չհրաժարվելով սեփական։ Պրոբլեմները ծագում են այն ժամանակ, երբ որ չկա ընտրական մեխանիզմ, երբ որ չկա ընտրական մեխանիզմ, ժողովուրդը զրկված է կոպիտ ասած ճիշտը սխալից տարբերելու հնարավորությունից, որովհետև ճիշտ ու սխալը, տեսեք ոնց որոշենք, այս մոտեցումն է ճիշտ, թե այս մոտեցումն է ճիշտ։ Դա պետք է որոշի ժողովուրդը ազատ կամարտահայտման։ Քանի որ չկա ազատ կամարտահայտում, նշանակում է մենք անընդհատ ինչ-որ սխալ շրջապտույտի մեջ ենք։ Եվ իմիջիայլոց ես ինչի եմ ասում, ես իշխանությունը որևէ ուրիշ բան չի կարող անել։
որովհետև այս երբ որ ասում են իշխանության լեգիտիմության խնդիր, իշխանության սահմանադրականության խնդիր, շատ կարևոր, որովհետև պետությունը մեխանիզմ է։ Այդ մեխանիզմի ամեն դետալը նկարագրված է սահմանադրության մեջ։ Երբ որ մենք հիմա մեր ընտրական մեխանիզմը չկա, մենք ասում ենք, «Վայ, ինչի՞ մեր պետությունը չի զարգանում, ոնց որ բոլորն էլ ուզում են»։ Դա նույնն է, թե մեքենայի անիվը հանես ու հետո զարմանես, ասես, «Ես ինչի՞ առաջ չի գնում»։ Որտեվ այդ մեքենան առանց անիվի չի կարող առաջ գնալ, որտեվ նախագծող այդպես է նախագծել։ Հիմա նույնն էլ Հայաստանի Հանրապետությունն է, երբ որ երկրում չկա սահմանադրությունը, չի գործում, չի կարող առաջ գնալ։ Լավ, Արման Թորոսյանը բարև ձեզ, ասում է հարգելի պարոն Փաշինյան, նախ արտահայտեմ հիացմունքս ու շնորհակալությունս առավոտի հարցին, թե ՀԱԿ-ը կհամաձայնի, որ Ռոբերտ Քոչյանը իրենց թեկնածուն լինի, ՀԴ բյուրոյի անդամ պարոն Հովանիսյանն ի պատասխան ասել է, ՀԱԿ-ը կհամաձայնի, այնպես որ ես դա հավանական չեմ գտնում, ավելի շատ Ռոբերտ Քոչյանի կողմից, որ նա կարող է ՀԱԿ-ի թեկնածուն լինել, ես կարծում եմ, որ Քոչյանը դժվար թե համաձայնի ՀԱԿ-ի թեկնածուն լինել, կխնդրեմ մեկնաբանել։ Պարոն Հովանիսյանը հումորի շատ նուրբ զգացում ունի, հայտնի է իր հումորով, համարենք սա պարոն Հովանիսյանի հերթական հումորներից մեկը։ Լավ, անցնենք հաջորդ հարցերին։ Գևորգ Արշակյան, ցիվիլ երկրներում գոյություն ունի այսպիսի մի մշակույթ, քաղաքական և հասարակական գործիչները պարբերաբար հանրային հաշվետվություն են ներկայացնում իրենց ֆինանսական հոսքերի վերաբերյալ։ Սա ամրագրված է նաև օրենսդրությամբ այդվում Հայաստանում, երբ պատգամավորները և այլ պետական չինովնիկներ ունեցվածքի հայտարարագրեր են ներկայացնում, սակայն մենք բոլորը շատ լավ գիտենք, թե ինչ ասել է հայտարարագիր Հայաստանում, ինչևէ։ Միակ քաղաքական գործիչը, որ հանրային բաց թափանցիկ հաշվետվություն է ներկայացրել, իր ինչպես ներկայիս, այնպես էլ նախկին ֆինանսական հոսքերի վերաբերյալ, նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանն է։ Հարցս հետևյալն է. պատրաստվում եք արդյոք հանդես գալ ձեր ֆինանսական եկամուտների հանրային հստակ փաստաթղթավորված հաշվետվությամբ, ներկայացնել, թե ինչպիսին են հայկական ժամանակ օրաթերթի եկամուտներն ու ծախսերը։ Հայկական ժամանակ օրաթերթի հետ կապված ես ասեմ, որ զանգվածային լրատվության մասին օրենքով, ինչպես գիտեք, որ լրատվամիջոցները յուրաքանչյուր տարվա մինչև մարտի 31-ը պարտավոր են ներկայացնել իրենց ֆինանսական հաշվետվությունները, նախորդ տարվա ֆինանսական հաշվետվություն և հայկական ժամանակ օրաթերթը ամեն տարի պարտաճանաչորեն այդ ֆինանսական հաշվետվությունը տպագրում է, որտեղ արտահայտված են թերթի եկամուտները, նվիրատվությունները և այլն։ Ես հիմա հայկական ժամանակում չեմ աշխատում, հայկական ժամանակի հետ կապված հարցերին չեմ կարող պատասխանել, բայց ինչ վերաբերվում է իմ հաշվետվությանը, ես ասեմ, որպես պատգամավորի թեկնածու ներկայացրել եմ եկամուտների հայտարարագիր և նաև պատգամավոր ընտրվելուց հետո ներկայացրել եմ էլի եկամուտների գույքի և ունեցվածքի հայտարարագիր, իհարկե պատրաստ եմ, ընդ որում ես չգիտեմ, պետք է որ որպես պատգամավորի թեկնածու եկամուտների հայտարարագիրը բաց փաստաթուղթ է, ցանկացած որ կարող է ստանալ, եթե մյուս փաստաթուղթը չեն ձեռք կբերել, որևէ մեկը ցանկանում է, որևէ խնդիր չկա, եթե ես կոպիան, ես կարող եմ իհարկե հաշվետվություն տալ, բայց ես ուզում եմ այսպիսի մի հատ նուրբ պահ շեշտել, քանի որ վերջին 5 տարիներին ես եղել եմ կամ բանտում կամ ընդհատակում, հասկանում եք, որ եկամուտները իմ այդ տարիների ստացած այդքան էլ տպավորիչ չեն, այնպես որ չզարմանաք, երբ որ այդ տարիների համար որոշակի տենց շատ դատարկ սանդղակներ տեսնեք։ Լավ, շնորհակալ ենք, փորձենք եզրափակվել, հարցերն իսկապես շատ են, եթե դրանց բոլորին պատասխանենք, մեզ ևս կես ժամ կպահանջվի մեզանից, հուսանք, որ այն օգտատերերը, ովքեր իսկապես սպասում են իրենց հարցերի պատասխաններին, կարող են գրել պարոն Փաշինյանի էջին, հա, Facebook-յան, հնարության ժամանակը եթեների պարոն Փաշինյանը կպատասխանի ձեր հարցերին։ Չէ, ոչ թե եթե ժամանակ, իհարկե արդեն խոստացել եմ կպատասխանեմ, ես նկատի ունեմ, այնպես չի, որ ինչպես էս հարցերին 1 ժամվա ընթացքում պատասխանեցի, ուցե դա մի քիչ կձգվի, այսպես թե այնպես բոլոր հարցերին կպատասխանեմ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն օգտատերերին, ովքեր հարկ համարեցին որևէ հարցով հանդես գալ, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Ազատություն ռադիոկայանին այս հնարավորության համար, հույս ունեմ, որ ես կարողացա պատասխանել բոլոր հարցերին։ Մենք ենք շնորհակալ, հաջողություն։